Նախագահ Վլադիմիր Պուտինը Յամալում հույսի թռիչք ծրագրի շրջանակներում միացել է ռուս գիտնականերին, ովքեր պայքարում են հանուն կռունկների հազվագյուտ տեսակներից մեկի փրկության։ Գիտնակաների խնդիրն է կենդանաբանական փակ պայմաններում մեծացրած 6 կռունկներին ցույց տալ տաք երկրներ չվելու ուղին։ Որպես Իրանի առաջնորդ է հանդես գալիս դելտապլաներիստը։ Դեռևս օգոստոսից կռունկներին թռչել են սովորեցնում օթանավի հետևից։ Ռուսաստանի գործող նախագահը 3 թռիչք իրականացրել, առաջինը փորձնական, եւս երկուսը թռչունների հետ։ Եվ կռունկներին բաց են թողել միայն 1 կռունկն է հետևել առաջնորդ Պուտինին։ Հետո լրագրողների հետ զրույցում նախագահը պարզաբանել է, որ այդ թռիչքի ժամանակ ուժեղ քամի է եղել։ Դելտապլանն արագ է շարժվել, այդ պատճառով էլ թռչունները չեն հասցրել նրա հետևից։ Երկրորդ թռիչքն արդեն հաջող անցել։ Չնայած նախորդին նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը միայն նշել էր, որ Պուտինը նախկինում սովորել էր դելտապլանով թռչել, պարզվել է, որ նախապատրաստումը տևել է կես տարի։ Ավակ օդաչու Իգոր Նիկիտինը հայտնել է, որ Պուտինի ընդհանուր թռիչքը կազմել է 17 ժամ։ 45 ժամվա ընթացքում նախագահն արդեն կարող է ստանալ օդաչուի վկայական։